Հեղափոխություն, տնտեսական հեղափոխություն բառը օգտագործելու պարագայում մենք մասամբ հայտնվել ենք մի փոքր այդպես խոցելի վիճակում, որտեղ հեղափոխությունը ենթադրում է կտրուկ աճ, թե տնտեսական առումով, թե ընդհանրապես ծրագրերի, նախագծերի և երկրի համար առաջնահերթ ու կարևոր խնդիրների լուծման տեսանկյունից, սակայն այս պարագայում իհարկե այդ բոլորի համար անհրաժեշտ է ներդրումային քաղաքականություն, դրա խթանում, կտրուկ ներդրումային քաղաքականության ուժեղացում, գործնեության, բայց դեռևս անցել է իշխանափոխությունից գրեթե 10 ամիս մի փոքր ավելի, բայց այդուհանդերձ մենք դեռևս տնտեսության մեջ չենք տեսնում այդպես պորտկումներ, ճեղքումներ եւ այլը, այս առումով կարելի ավելի զուսպ մոտեցում ունենալ տնտեսական հեղափոխություն բառակապակցության վերաբերյալ։ Երեք արդեն մենք իմացանք, որ Կենտրոնական բանկի միջազգային պահոցների կտրվածքով կտրուկ անկում տեղի ունեցավ, մենք 255 միլիոնի չափով դեկտեմբեր ամիսը, ասեք, հունվարի նկատմամբ նման կտրուկ անկում ըստ էության, ուրեմն պաստորեն ցանկալի չէր, քանի որ միջազգային պահոցների կտրուկ անկումը ըստ էության ցանկացած երկրի համար և մասնավորապես Հայաստանի Հանրապետության համար դա լավ զարգացում չի, և սա նշան է այն բանին, որ տարադրամի շուկայում մենք ունենք դժվարություններ, իսկ այդ դժվարությունները բոլորի համարցություն հայտնի է։ Ինչո՞ւ է պայմանավորված։ Դե գիտեք ինչո՞ւ է պայմանավորված, մասնավորապես ունեն մասնավոր տրանսֆերները, որ բանկային խողովակով մեր մոտ 1.7-ից 1.8 միլիարդ յուրաքանչյուր տարի մենք ունեցել ենք մուտք, պաստորեն այդ մուտքերը պակասել, դուք տեսեք միայն նոյեմբեր, դեկտեմբեր ամսին 30 միլիոն դոլար ավելի պակաս եղել, տեմպերը 18 թվականի, ուրեմն առաջի երամսյակից մինչև տարվա վերջ, ուրեմն առաջի երամսյակում եղել է 14.4% աճ տրանսֆերների, իսկ դա իջել է տարվա վերջում, այդ ցուցանիշը դարձել է արդեն 1.2%, այսինքն պատկերացեցիք ինչ կտրուկ, իսկ ինչ վերաբերում է արտահոսքին, արտահոսքի կտրվածքով էլ 1 միլիարդ 200 միլիոն դոլար, ուրեմն մենք արտահոսք ենք ունեցել, այսինքն տարամդրամի շուկայում ըստ էության տեսեք ինչ վայրի վերումներ, որը բերում է մեր ազգային արժույթի վրա ճնշումներ, դրա այդպես նախանշանները խոշոր առումով մենք նկատում ենք արդեն, տեսեք փոխանակային կուրսը, որ բարձանում է դոլարի նկատմամբ, այո, անկախ այս հանգամանքից Կենտրոնական բանկը իր տրամադրության տակ եղած գործիքաշարով առավելագույնս աշխատում է, որ ֆինանսական շուկայում ընդհանրապես և դրամային շուկայում տեղի չունենա այդպես ահավոր վիճակ։ Կարծում եմ, եթե մենք խոսում ենք տնտեսական հեղափոխության մասին, վառ օրինակներ կան աշխարհում, ինչպիսին է Դուբայը, Սինգապուրը, այդ իսկ պատճառով խոսել տնտեսական հեղափոխության մասին և ներկայացնել նման ծրագիր, իհարկե դա ինձ թվում է մի փոքր անկեղծ չէ և չի, այսինքն իրականության հետ որևիցե աղերս չունի։ Նշեմ, դա է իմ, իրականությունը ցավոք սրտի և 2023 թվականին, հա, ծրագրում դրված է, որ մինչև 2023 թվականը պետք է 5% հասնի տնտեսական աճը, հա, բայց և նաև դա ՀՆ-ի հարաբերակցությամբ 2023 թվականի 40 և 45%-ը կկազմի, 43-45%, բայց իրականում ամենայն ոչ ակտիվ ժամանակ նույնիսկ 5%-ը մենք արդեն գրանցած իսկ ունենք, երբ պարոն Ոստաչյանը ավելացնի կասի, որ նրա մասին, որ 5%-ը դա ինչ-որ անհնարին կետ չէ, մենք դա միշտ ունեցել ենք, և խոսել նրա մասին, որ 5% աճ կլինի, կուզենա այստեղ մի հատ շատ կարևոր բան նշեի, որ Հայաստանի ուրեմն ըստ ռազմավարությանը, հա, ռազմավարության 2014-2015 թվականին ուրեմն
անաշխատության մակարդակը պետք է իջնի միջև 10%-ը եւ դա հնարավոր կլինի բոլոր վերլուծությունները ցույց են տալիս, ես ուսումնասիրել եմ նաեւ դրանք, դա հնարավոր կլինի, եթե ուրեմն տնտեսական աճը կկազմի 6%։ Նոր ինչ որ զգալի կարող է իջեցում լինել անաշխատության, բայց իրականում եթե ծրագրում կառավարության դրված է 5%, ապա անհասկանալի է թե ինչպես են իրենք փորձելու այդ հարցը լուծել։ Եվ այստեղ իհարկե շատ հարցեր են առաջանում, հետո ծրագրի հետ կապված մենք որովիցե բան չտեսանք, աշխատատեղերի հետ կապված, մաներ եւ միջին բիզնեսի հետ կապված, աշխատավարձների բարձրացման, թոշակների, այսինքն այնպիսի տպավորություն է ստեղծում, որ ուղղակի պատասխանատվության ինստիտուտի եւս պակասում է, հա, եւ փորձում են պատասխանատվությունից խուսափել։ Ավելի շուտ հիմա գնում է իշխանության պահպանման, իշխանությանը դեպի սա համար գիտեք ինչ, կոպիտ է, բարը ասենք կռիվ, հա, ենթադրենք, մեկը որ պոտենցիալ ասենք, թե վտանգավոր է, ուրեմն նա մեկուստացված է, ուրեմն այնտեղ բոլտոնը գալիս, բես պարդոն, ասում է, թե արեք Պարսկաստանի հետ վատացեք, հասկանում եք, կամ մեզ օգնեք, ասենք, բայց մենք պատմականորեն հասկանում ենք, որ այս ազդեցության տիրույթը մի հյուսիսից է գալիս, ես մեր անվտանգությունը ինչի չէ, մեր զարգացումը, ես չեմ ասում, որ մենք հավերժ գտնվել ենք Եվրասիական տնտեսական միությունում, գտնվի որտեղ որ ուզում ես, բայց ամեն դեպքում արի դու զարգացի, այսինքն հիմա որ դու կարծում եք մենք գտնվենք Եվրոմիության տիրույթում, արդեն սկսելու ենք արտադրական այնպիսի կուլտուրա, որ Մերսեդեսներ, Աուդիներ, Սիմենսներ եւ այլ արտադրենք, ոչ, մեր արտադրական կուլտուրան ու մեր ունեցած պոտենցիալ հնարավորությունները գոնե այս տեսանելի ապագայում կարող է աշխատել, ասենք թե հյուսիսի շրջանակներում, որ հենց հիմա էլ մենք մտածենք այդ տիրույթ։ Իսկ մեր կենտրոնի կողմից բավական հետաքրքիր հետազոտություն է իրականացում, թե ինչ սցենարների դեպքում հնարավոր է գործազրկությունը բավականին իջացնել եւ ինչ արտահանման կառուցվածքի ներկա ձևով։ Ուրեմն, եթե դիտարկենք, թե որ, այսպես ասած, մեր ոլորտներն են, որ ունեն մրցակցային առավելություն, ինչպես նաեւ Ռուսաստանում եւ աշխարհում, մենք դրանք հիմնականում ցածր տեխնոլոգիական աշխատատար ոլորտներն են, այսինքն եթե նայենք ուզում ենք կառավարությունը կրճատել գործազրկությունը, ուշեշտադրելու է դրան, իսկ եթե շեշտադրում այդ ոլորտները, ավտոմատ աճելու է արտահանումը դեպի Ռուսաստան եւ դեպի ԵԱՏՄ երկրներ։ Իսկ ինչ վերաբերում է արտահանման ԵՄ երկրներ, այնտեղ ինքը պետք է ոչ տարիֆային, ոչ սակագնային այդ խնդիրները լուծի, որը տվյալ պարագայում խնդրահարույց է լինելու։ Չի կարող օրինակ մեր գինին հանգիստ մրցակցել ԵՄ-ում արտադրված որևիցե գինի, որտեղ չի բավարարում այդ դիրեկտիվային։ Հիմա հարց է ծագում, ոնց է կառավարությունը փորձելու ապահովել 43-ից 45% աճ։ Դա գիտեք ինչ, կառուցվածքում արտահանում, մեր կառավարության գործնական ծրագրին չի անդրադառնում, որտեղ ես այդ ծրագրի վարպետ եմ, էլի գրելու Ամերիկայի Միացյալ Նահանգների համար էլ կգրեմ ծրագիր, ուզում եմ ասեմ, տեսեք, ժողովուրդ, ուրեմն սա գիտեք ինչի նմանացրեցի մեր գործունեության ծրագիրը, ուրեմն 6-րդ, 7-րդ դասարանի երեխաներին, որ տալիս են ազատ թեմա, ասում են գրեք կառավարության ծրագրի մասին, ասում իմիջիայլոս դուք ոչ մեկն էլ ըստ էության կարող գաղափար չունենաք, բայց բացեք կոմպյուտերը, այնտեղ ծրագրեր կան, նայեք, ուրեմն նրանք նայում են, դե պարզա ոչ մի թվանշանից բանից գաղափար չունեն, լսում եք, ու ինչքան սիրուն խոսքեր կա, այդ սիրուն խոսքերն են գրում, հիմա մեր ծրագիրը այդպիսին էր, նման արտահանում ունենալ կամ աղքատություն կրճատել եւ այլն, ինչ է նշանակում 5%, մենք ոչ մեծ երկիր ենք, ուրեմն տնտեսական աճ կոչեցյալը պետք է մեր մոտ առնվազը երկնիշ լինի, լավ, առնվազը սխալ ասեցի, երկնիշից բարձր, բայց առնվազը պետք է 7-ից ցածր չլինի, այս օրինակը գիտեք գրեթե նմանաբանն է, ասում ապացուցի, որ դու փիղճ ես, եթե չես կարող լավ ապացուցես, ուրեմն քեզ փղի տեղ կարող դնեն ու գնդակահարեն, լսում եք, բոլոր դեպքերում տեսեք ամբողջ աշխարհները եկել են, հաջողության են հասել, երբ որ պտտվել ու իրանց մայր օրենքում ֆիքսել են
սեփականության իրավունքի պաշտպանություն։ Ուրեմն մարդ արարածը ֆիզիկական լինի թե իրավաբանական, պետքա ձևավորի, հարստություն պետքա, սեփականություն դեմ պետք է ձևավորի։ Ցանկալի է բապը, մենք ուզում ենք որ օրինական ձևով, եւ բայց օրինական ձևով ձևավորելը սեփականության, պետք է երկիրը ստեղծի այդ պայմանները, եթե չի ստեղծել, նա կարող է պատահել դրամար, հիշում եք, ասեք, Գենրի Ֆորդը, երբ որ թղթակիցները հարցում են, ասում էր, առաջին միլիոնի մասին չհարցնեք, դե առաջին միլիոնի մասին չի խոսքը, դե ոնց են ձեռքը, այսինքն ցանկացած փող, եթե կանոնակարգված չի կոտիրույթը, դու կարող ես ուրեմն անօրինական ճանապարհով ձեռքբերել, բայց եթե արդեն երկրում ֆիքսվում է ամբողջ այդ հարաբերությունները օրինականության, եւ դու այդ դաշտում սեփականություն ես ձևավորել, դրա ուրեմն կպնելը, ուզուրպացնելը, կամ ասենք թե կուլակա կոպիտ ասած թափելը բերում է նրան, որ դու հետ ես շպրտվում,